հարգելի էջմիածինցիներ, Մայր Հայաստան կուսակցությունը, մասնակցելով ընտրություններին, ձեզ է ներկայացրել իր ծրագիրը։ Ծրագրի կարևոր կետերից մեկը այն է, որ Էջմիածինը պետք է դառնա զբոսաշրջության կենտրոն։ Երբ որ Երևանից գալիս են զբոսաշրջիկները Էջմիածին, ապա պետք է լինեն զվարճանքի վայրեր, որակյալ հյուրանոցներ, որպեսզի Երևանից ոչ թե մտնեն Էջմիածին և վերադառնան, այլ մեկ-երկու օր մնան այստեղ։ Իսկ ինչի՞ համար են մարդիկ գալիս Էջմիածին, ինչո՞վ է Էջմիածինը տարբերվում մյուս քաղաքներից։ Էջմիածինը մյուս քաղաքներից տարբերվում է նրանով, որ այստեղ է գտնվում Մայր Աթոռը, համայն հայության սրբության կենտրոնը, և բոլոր սփյուռքահայերը կամ արտասահմանցիները, գալով Հայաստան, ուզում են տեսնել այդ հոգևոր կենտրոնը։ Իսկ այսօր ինչի՞ է վերածվել այդ հոգևոր կենտրոնը։ Սա արդեն այս իշխանությունները այնպիսի քաղաքականություն են վարում, որ արդեն ոչ թե հոգևոր կենտրոն է, այլ խայտառակությունների կենտրոն է, և դա անում են միտումնավոր եղանակով։ Էջմիածինը չի կարող թույլ տալ, որպեսզի այս սրբավայրը պղծվի այս իշխանությունների կողմից։ Սա պետք է կանգնեցնել, և էջմիածինցիները ունեն առաքելություն, և այս ընտրություններով պետք է վերջ դրվի այդ խայտառակությանը։ Էջմիածինցիները ձայնը տալով ընդդիմադիրներին, նաև համար չորրորդին Մայր Հայաստանին, իրենք ոչ են ասելու այդ սրբապղծությանը, այդ անօրինականությանը։ Բոլորիդ կոչ եմ անում ակտիվ մասնակցել ընտրություններին և ձեր բողոքի ձայնը դրանով բարձրացնել այս համազգային խայտառակության դեմ։